իրենց խոստումներից որևէ մի խոստում չեն կատարել։ Սկսած այդ որ ժողովուրդը տուգանքի մատերիալ չի, իսկ հիմա մենք տեսնում ենք, որ այդ տուգանքները շատացել են, այդ էս բաներն եմ դեռ ասում, էլի, մի մոռացեք, իրենց 21 թվականի ընտրա պայքարի ընթացքում հիմնական դրույթներից մեկը դա Շուշիի եւ Հադրութի ազատագրումն էր եւ դա միացումը Նույն Ղարաբաղի։ Հիմա ինչ եղավ, ազատագրեցին Շուշին եւ Հադրութը, ել չեմ խոսում մյուս բաների մասին։ Գիտեք, ցավոք սրտի հայկական քաղաքական դաշտում կարևորը թե ով ինչ լավ միտք կհնչեցնի։ Այո, շատ բացասական է Նիկոլ Փաշինյանի դերը, շատ բացասական է։ Չլներ Նիկոլ Փաշինյանը, օրինակ նոյեմբերին փաստաթուղթ այդպեսին չլինի։ Երբ որ ես առաջ անգամ այդ փաստաթուղթը հասկացա, որ դա մի տգետ, անուս, դիվանագիտությունից ոչինչ չհասկացող մարդ է, բանար է, հայկական կողմի ընդհանրապես շահ չկար այդտեղ, այսինքն մի հատ արտգործ նախարարության ցանկացած երրորդ քարտուղարի եթե տայր, նա կնայր եւ դրա մեջ ականներ կար, որ այսինքն ինքը այսինքն տեսնել, էլ չեմ ասում դրա իրականությունը, ինչ է sense ափալ-թափալ եկավ բոլոր ռազմագերիներին, այդ թվում նաեւ հանցագործներին, որոնք դատված էին, իսկույն հանձնեց Ադրբեջանին, ինչ էր դա տալու Պահեր փոխանակությունով կգնայր, 10 հատ կտայր, 10 հատ կստանայր եւ այլն։ Այսօր ամբողջ ազգովին նստել զբաղվում ենք, թե ոնց անենք այդ 9-րդ կետը իրականություն դառնա, երբ որ բոլոր 8-ը մենք արել ենք, այսինքն ինչը մեր կողմից տալ էր։ Կամ ինչ էր նշանակում այդ կետի մեջ Ղարաբաղի հարցը եւ այլն մյուս հարցերը, այդ բաներով դնել Եթե մի բան ես զիջում, դիվանագիտություն ունի սկզբունք, եթե դու մի բան զիջում ես, դա պիտի կապես ինչ որ նրա կողմից մի բան քալի այդ, որևէ կապակցություն չկար, որովհետև շատ պարզ, երկրորդ կուրս չի ավարտել, հասարակ դիվանագիտական մի հատ դասընթացների, ավարտած կլներ կհասկանար։ Եվ իր ամբողջ թիմն է այդ ձև, իր ամբողջ թիմը հետևյալն է, ստախոսների թիմը, այսօր ես կարդում եմ, ով էր Թորոսյաններ, թե Միրզոյաններ, ասма մենք ոչ մի հարցում զիջե 17 կետերից ոչ մի հարցում զիջում չենք արել Ադրբեջանին։ Ինչպես ասում էր դասականը, «Յա իրոք»։ Այդ ոնց հարցում ոնց զիջում չեք արել։ Բա ասում եք, որ սահմանադրությունը չեն փոխի, գնում եք սահմանադրության փոխման, ասում եք, որ եվրոդիտորդներին սահմանից չենք հանի, արդեն այդ թեման կա եւ բազմաթիվ, հետո մյուս կողմից հրապարակեք այդ 17 կետերը, երբ որ Սերժ Սարգսյանը Ցյուրիխում ստորագրեց այդ տխրահռչակ փաստաթղթերը, դրա բնօրինակները դրվեցին արտգործնախարարության կայքեջում, մենք տեսանք, ծանոթացանք, վերլուծեցինք, քննադատեցինք եւ այլն։ Դե լավ, ասում եք ոչ մի բանում չեք զիջե, տպեք։ Դրեք շրջանառության մեջ մի հատ հասկանանք, չէ՞։ Ոչ թե լսելով կողքից բան։ Մի հատ ասեք այս 17 կետն է, ոչ մի հարցում էլ չենք զիջե։ Ժողովուրդն էլ կտեսնի, որ իսկապես չեք զիջեք, ասի, չէ, Պապյանը սխալ էր ասում, իրանք իսկապես չեն զիջել։ Կամ հակառակը, կասի ստախոսեք, այս 17 կետերից 16-ը զիջել եք, մեկն էլ ինչ որ չեզոք կետ է եւ այլն։ Դրա համար ստախոսությունը որպես հիմնական գործիք այս իշխանությունների համար աշխատող երևույթ է։ Ձեր կարծիքով ինչու չեն հրապարակում այդ կետերը։ Որովհետև եթե հրապարակեն, ակնհայտ կդառնա, որ այդ ամբողջը մեր դեմ է։ Ակնհայտ կդառնա, որ ոչ թե սա համաձայնեցված կետեր են, այլ ընդունված կետեր են, այսինքն Ադրբեջանը դրել է որպես վերջնագիր եւ իրանք հերթով ընդունում են, բայց նորից եմ կրսում։ Այս 17-ին արդեն 7 հատը բարձրաձայնվել է, նորից 7-ը։ Եվ վստահ եմ այդ նորից 7-ին էլի է 7-ը գալու։ Սա անverջ է եւ դրա մասին մենք միշտ ասել ենք, որ եթե չկա ցանկություն Ալիևի Ադրբեջանի կողմից, այո, չես կարող, ստիպելով չես կարող, չէ՞, համաձայնագիր ստորագրես խաղաղության։ Եվ պատտվում գալիս ենք մեր զրույցի ամենաառաջին կետին, երբ որ դուք ասում եք փոքր են ցույց տրվում այն բոլոր խնդիրները, վնասները, որոնք այս գործընթացը հասցրել է կամ հասցնելու է մեզ։ Այսինքն մենք դեռ գոնե առնվազն այդ 17 կետերը պետք է առերեսվենք այդ 17 կետերի հետ, որ հետո գոնե տեսնենք, ինչպես ասում են մեր։ Չէ, բայց ինքը այդ 17 կետեր համաձայնեցնելու էլ չի ուզում ստորագրի։ Այդպես չի, որ Ալիևն ասում է դե լավ համաձայնեցինք, եկանք այս ստորագրենք, հետո ուրիշ կետեր, չէ, ինքը ասում է այս կետերն էլ կանեք,
նոր կստորագրենք։ Պարոն Պապյան, այս իրավիճակն է։ Կներեք, նշեցնեմ, որ նաև Թուրքիան արդեն հարցի մեջ միջամուխ եղել եւ այսօր իրանք հայտարարություն արեցին, երկու կետ էլ իրենք հրճակեցին։ Այսինքն մի բան, որ երբեք մենք մոտ չէինք թողում Թուրքիային։ Այսօր Թուրքիան դառնա լիիրվա բանակցային կողմ, ինքը մեջ է մտնում, ինքը պահանջներ է դնում եւ այլն եւ այլն։ Առաջ մենք ասում էինք գնա զբաղվի Կիպրոսի արծով, դու մեզ մեղադրում ես։ Ես հետ ասեմ գլխավոր շտաբում իրանց, երբ որ Կվրիկ Օղլուն հելավ ելույթ ունեցավ, ասեց բանը Հայաստանը 20% օկուպացրել է, ես էլ վերկեցա ասեցի, սա խոսում է մի երկիր, որը 37% օկուպացրել է Կիպրոսի։ Եվ Կվրիկ Օղլուն թուղթը շպրտեց, ասեց արտգործնախարարության ասեց, ասենց հիմար բաներ չգրեն տան ձեռս, որտեղ ինքը հասկացա, որ այդ փաստարկի դեմ ինքը մա, բայց ասողա պետք չէ։ Ասողա պետք։ Եթե դու չգիտես կամ այդ պահին ուղեղդ չի աշխատում, որ արագ պատասխանես, հետո արդեն դա համարվում է որպես մարսած։ Իսկ ինչի նույն Թուրքիային հստակորեն չի ասվում, որ դա ոնց որ ասած քեզ չվերաբերող հարց է։ Հիմա տեսեք, նույն Թուրքիայի հարցում հսկայական զիջումներ գնաց Հայաստանը։ Ի վերջո, այս մեր հաշվին լրագրողներին բերել եւ Թուրքիան ուղերձել է դրանով է։ Իբր սահմանը բացել։ Դեռ մի կողմեն եմ դնում, որ այդ սահմանը բացելը Հայաստանին բացի վատից լավ բան չի բերելու։ Ես կարամ փաստերով ապացուցեմ։ Բայց անգամ այդ պարագային Թուրքիան չի բացում։ Հիմա հարց կառաջանա, ասում եք, իսկ ինչու՞։ Չէ, եթե վատ է բերելու, ինչու չի բացում։ Ադրբեջանը չի ուզում։ Որովհետև Ադրբեջանի համար Հայաստանին մեկուսացված պահելը վատ ու լավ արդեն էական չի, խեղճացած պահելը իր ստրատեգիական նպատակն է։ Այս իրավիճակից որևիցե լուծում, տեսեք, դուք առաջին քայլը Թուրքիայի հետ ասեցիք ինչպես բան, լուծումներ, ասենք դուք եկաք, մենք խոսեցինք այդ անհատի դերի մասին, չէ՞, պատմության մեջ, ես չեմ ասում այդ անհատը հենց դուք եք, բայց այս պահին ձեզ եմ ուղղում այդ հարցը, դուք եք այդ անհատը։ Նախ դու ամենասկզբում որ հարցրեցի, ասեցի փակուղային է վիճակը, դուք ասեք ծանր է վիճակը, բայց անհույս չէ։ Այդ որտեղ եք տեսնում ինչ որ հնարավոր քայլ, որը գուցե հուշեք մեր, այսպես։ Նախ ասեմ, որ այս իշխանությունները որևէ հուշում չեն ընդունում։ Ես 18 թվականին, երբ որ դեռ հույսեր կար, որ այս իշխանությունը ինչ որ մի բան կանի, մի երկու անգամ գրավոր առաջարկներ եմ մանրամասն ներկայացրել եմ։ Եվ դեռ մարդիկ կային, որ քիչ թե շատ մտածող էին այս իշխանության մեջ։ Այդ բոլորին իհարկե Նիկոլը հանեց։ Նիկոլը չի կարող հանդուրժի որևէ մեկին, որը մի քիչ մտածում է։ Տեսեք, մի օրինակ բերեմ, հետո դրան կանդրադառնամ։ Ասում է Թրամփի անվտանգության հարցով խորհրդականը զանգեց խոսած Ալիևի արտաքին քաղաքական հարցերով խորհրդականի հետ, Հաջիևի հետ։ Հիմա հարց. իսկ Նիկոլ Փաշինյանի արտաքին քաղաքական հարցերով խորհրդական նովա կամ անվտանգության հարցերով խորհրդական նովա չկա։ Սա միգրայու սամ պայու Նիկոլը։ Ինքը ով էլ ուներ հանեց արտաքին քաղաքական հարցերով ուներ, արտաքին տնտեսական հանեց, ինչ որ անհասկանալի մի հատ գյուղապետի բերեց դրեց ինչ որ туриզմի զարգացման, այսինքն այդ նույն խորհրդականների պաշտոնը, որ իր կողքը կա, մարդկանց աշխատավարձով ապահովելու բան է, որևէ խնդիր չեն լուծում։ Սրա համար։ Հետևաբար արդեն այդ կապը խզված է, եթե անգամ դու ցանկություն ունես մի բան էլ խորհուրդ տաս եւ այլն, խզված է։ Ինչ կարելի անել։ Շատ պարզ է, վերությունը հետեւյալ է, առանց դաշնակցի հնարավոր չի։ Թիվ 1-ը Միացյալ Նահանգներն է։ Գնացեք ոչ թե զբաղվեք օրինակի համար մասնակցելով դեմոկրատների կոնվենցիաներին եւ պրոդեմոկրատական շարժեր անելու, այ աշխատեք նույն հիմա Թրամփն է, Թրամփի թիմի հետ աշխատեք։ Այնտեղ հնարավորությունը կա այդ բանի։ Ներկայացրեք, տեսեք, այսօր Ամերիկայում աշխատող ոնց որ ասած գործոններից մեկն է եւ իրենք բազմաթիվ անգամներ նշել են, դա քրիստոնեության գործոնն է։ Իրենց համար, որովհետև հանրապետականի ընտրակա զանգվածը հիմնականում այդ միջին ամերիկացին են, ինչպես իրենք են ասում, National Christians, սրանք են, սրանց հետ աշխատեք, սա միջոցով իշխանության վրա աշխատեք, և դա ազդեցիկ է, ապահովեք ինչ է խանգարում, որ այսօր, հենց այսօր, առաջարկեք Միացյալ Նահանգների, ինչպես Ամերիկան 92 թվականներ առաջարկում, Արզնի օդակայանը վարձակալելու և տեղակայելու մի գումարտակ զորք։ Արեք, էլի կրկնում, ռուսները դեմ կլնեն, թո դեմ լնեն։
Դեռևս իրանցել այնտեղ բազան կա։ Այդ ղրղիզները կարողացան միաժամանակ իրանց երկրում ամերիկյան եւ ռուսական ռազմաբազա ունենալ։ Բա մեծ խոսում ենք, մենք հայ ենք, մենք հազարամյա ենք, ղրղիզի չափել չկաք։ Արեք, իրենք կարողացան։ Սա է հարցը։ Նույն այդ ոնց Ադրբեջանը կարողանում է իր տարածքում ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի զորքեր տեղակայել եւ այլ դուք չեք կարողանում։ Գիտեք, ես նույն ամերիկացիներից շատ եմ խոսացել, բավական բարձր պաշտոն։ Երբ որ ես դեռ այն Սերժի ժամանակ լավ հիշում եմ, հետեւյալն է, ասում թե Քոչարի, հա Սերժն էր։ Օրինակ, երբ որ հարց եղավ, ինձ ու Իգոր Մուրադյանին կանչել էին, ուզում էին հասկանային, հա, ոնց եղավ ԵԱՏՄ մտանք, իմ պատասխանը հետեւյալն էր։ Այն վաղ հիշում եք Մայք Ռուբին կար, նա էր բանը, Ռուբինն էր բանը։ Ուրեմն իսկ ինչի Հայաստանը այդ քայլի գնաց։ Ասեց նա, քանի դեռ կա վտանգը Թուրքիայից, Հայաստանը միշտ ապավինելու է այդ անվտանգության հարցով Ռուսաստանին։ Ինքը ասեց դուք կարծում եք, որ հայ ժողովուրդը կարծում է, որ Թուրքիան իր վրա կհարձակվի, դա ռեալ չի։ Ասեցի, բառացի իմ արդեն տարիներ անցել, ասած նայեք, կարևոր չի դա ռեալ է, թե ռեալ չի, կարևորն է նա հայ ժողովուրդը այդպես մտածում է։ Հիմա իրակ ամենակարևոր միտքը։ Եթե դուք ունեք անվտանգային նման խնդիրներ, ինչու ձեր իշխանությունը մեր արժև այդ հարցը չի բարձրացնում։ Չի ասում, որ ես Ռուսաստանի հետ եմ, որովհետև ես ուզում եմ անվտանգության հարց լուծեմ։ Եկեք մի հատ տեսնենք, գտնենք միասին ինչ տարբերակ կլինի, չգիտեմ, ռազմականի տեղակայում կլինի, ինչ որ զենքի տրամադրում կլինի, ինչ որ մի բան, եկեք որոշենք։ Մենք հանդես ենք գալի ազգային ժողովրդի, գիտեք, ՆԱՏՕ-ի ոչ անդամ Միացյալ Նահանգների հիմնական դաշնակցի կարգավիճակը ստանալու։ Այդպես մոտ 20 երկիր հիմա կա, որը հնարավորություն է տալիս։ Եվ իմ խոսքերը մարդիկ խեղելով կեղծեցին բան, որ եթե դուք այդ կարգավիճակը ունեք, այսինքն ընդհանրապես քվեարկության համար 8 րոպե է պետք, որպեսզի կոնգրեսը որոշում կայացնի, քեզ ցանկացած քանակությամբ եւ գնով հաճախ էժան գնով, հաճախ անվճար զենքի հատկացման եւ այլ մասնագետների հատկացման հարցով։ Նման փաստաթուղթ, այսինքն որ ասում եմ դաշնակիցներ է պետք ծեռել, չեք կարող հնարավոր չի այսօր կառույցի մեջ մտնել, ուրեմն երկու կողմը զարգացրել։ Նույնը, դուք գիտեք ինչքան է վատացել Հայաստանում ռազմաարդյունաբերական ոլորտում աշխատանքներ կատարելը եւ ինչ մաֆիա է ստեղծված Հայաստանում ավելի վատ քան անցյալում էր այդ հեքիաթները տիեզերա գնացան օթա գնացա սա սուտ է հասկանում եք օրինակի համար պատերը հիշում եք 20-20-ի ժամանակ հələ որ հին օրենքներն օրինակ դուք կարող էիք եւ եղավ ասենք դրսից գնել մի հատ դրոն կամ ինչ որ մի բան եւ ուղարկեիք Հայաստան ինչ որ մի բանի համար եւ դա արվում էր հիմա չեք կարող Նիկոլը ստեղծել է իր կից կառույցներ որոնց տվել է մոնոպոլիան որ նրանց միջոցով պիտի անեք որ փող ուտեն մեջ եւ լիքը նման բաներ կա մենք հաճախ չենք տեսնում մինչեւ չենք բախվում այդ ամբողջին չենք հասկանում ինչա մյուսը ինչ պիտի արվի հարկերը այդ բաները մոնոպոլիզացա ռուսական ընկերությունները ինչի օրինակի համար 60,000-ից օրինակի համար միանալու էլեկտրական այդ համակարգին, ասենք տուն ես կառուցել։ Առաջ 60,000 էր, այդ բիբինի դեմ ցույց արին։ Եկավ Սամվել Կարապետյանը, բան մեր հայրենակից է։ Հիմա ասում են 250,000 է։ Ինչի համար։ Այդքան թանկացել է աշխատուժը եւ հումքը, որ դուք բան եք անում։ Երրաֆաս գիծը քաշելը արտադրության համար։ Ես ասում եմ, որտեղ գիտեմ ընկերներ ունեմ, եկել են Ամերիկայից, ուզում են այդ արտադրությունը $25,000 չափ է։ Դրա միայն բանը 150 մետրի վրա կա։ Այս պայմաններում ո՞նց կարող է տնտեսություն զան, ինչ պիտի արվի, հենց այդ է։ Պետք է հնարավորություն ստեղծվի, բան լինի, տնտեսությունը զարգանա, նաև իսկ այդ ընթացքում էլ պետք է խոսալ եվրոպական եւ ամերիկայի հետ միասին եւ ամերիկայի անվտանգության հարցերով սա է իրանք տեսնում են մեզ խեղճացնում են ինչի չի անում Նիկոլ Փաշին շատ բարձ պատճառով ինքը մտածում է սեփական աթոռի մասին հիմա ինքը հասկանում է որ արևմուտքին այլևս այդքան հնարավոր չի երկար խփել հիմա էլ գրում ասենք Պուտինի հետ խաղեր տալու Մայիսինի մասին եք խոսում։ Այո, մայիսինի մասին եմ խոսում եւ լիքը այլ բաների մասին։ Մենակ մայիսինով չի։ Բայց դուռը փակված չի մեր առջև։
Ճիշտ է, Եվրոպայի եւ Իհարկե, Միացյալ Նահանգների իհարկե կողմից։ փակված չի, բայց հայ-ամերիկյան վարժանքների մասին դուք հիշատակ եք։ Այո, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ նախկին, այսպես կոչված պրոռուսական իշխանության ժամանակ մեր հարաբերությունները նույն Ամերիկայի հետ ռազմական շատ ավելի խորն էր, շատ ավելի մեծ էր։ Օգտվելով ժողովրդի չիմացությունից խափում են մարդկանց։ Մենք գիտենք ինչ ծրագրեր ենք իրականացնել նույն 2000-ակ։ Ես մոտ 2 տարի եղել եմ անվտանգության համագործակցության վարչության պետ արտգործնախարարության, որը ինչ էր նշանակում, այս այդ անվտանգությանը մենք համագործակցում էինք արևմուտքի հետ։ Դա տարբեր բաժիններ ուներ, սկսած կրթական համակարգում էինք համագործակցում, չգիտեմ, մյուս այդ ուսումնակ եւ այդ այն ժամանակ բանը կարելի այդ outsourcing, այսինքն որ իրենք որոշակի պատվերներ, հատկապես ինտելեկտուալ ոլորտում այդ ամբողջը կա։ Հիմա այդ ձև բան չկա։ Ուղղակի էս իշխանությունները նաև օգտվելով այսօրվա այս տեխնոլոգիական հնարավորություններից շատ ավելի լավ են PR-ի մեջ խափելով գնում են ասում են տեսեք ռուսներն էլ իհարկե օգտվում են իդեպ ասեմ այդ կեղծ լուրը ես հատուկ ստուգել եմ կապված այդ որտեղից է գալիս Ռուսաստանից մտավ մեր դաշտը բայց ոչ թե կեղծ լուր այդ լուրի չափազանցումը 3 աղբյուրից է 3-ն էլ ադրբեջանական են որ լուրի մասին էր խոսքը այսպես կոչված որ իբր ռազմաբազա է ամերիկան ռազմաբազա է տեղը այս վարժանքների այո դա ինքը փաստը կա այսինքն բայց կարելի է ճիշտը գրել իրականությունը որ սա զորավարժություններ են այսինքն սավալի այսինքն նրանք լավ PR են անում իրենց բայց միջազգային ասպարեզում Նիկոլ Փաշինյանը լավ PR է անում անձնական Հայաստանի ներսում այո Հիմա տեսեք իրենք ինչ են ասում, ասում են մենք խաղաղություն ենք բերում, իսկ մնացածները պատերազմ են ուզում։ Ես հիշեցնեմ, այստեղ եմ խոսացել, դա 20-20-ից առաջ էր։ Ասում էին Բևերը գա իշխանության պատերազմ կլինի, Սասնա ծռերը կան իշխանության պատերազմ, մենք ասում ենք հակառակը։ Մենք խաղաղություն կբերենք, դու պատերազմ։ Հիմա փաստա, չէ։ Պատերազմը բերել է, որ ասենք պատերազմ չկա, ոնց չկա։ Այդ 20-29 պատերազմ չէր կամ 22-ին պատերազմ չէր։ Թե այդ ամբողջը բան էր ուղղակի կամ այսօրվա մեր սահմանների վիճակը որ գրավել են 250-ից մինչև ասում են 1000 քառակուսի կիլոմետր, դա էլ չգիտենք հստակ այդ բանը, դա պատերազմ չի, բայց պատերազմը ոնց ալու։ Մյուս կողմից, քանի դեռ չկա խաղաղություն դե յուրե, այսինքն փաստաթղթով, դե ֆակտո գետնի վրա, ուրեմն պատերազմ է։